եւ այսպես ուշադրություն։ Իրանը կխփի եւ չի մտածի հետևանքների մասին։ Իրանի հոգևոր առաջնորդը նորից սպառնացել է Ադրբեջանին։ Ինչ ասել նա, հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք բացառիկ տեսանյութ, այս տեսանյութը դիտեք մինչև վերջ։ Հայրենակից կխնդրենք, որպեսզի լայքեք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Այաթոլլա Ալի Խամենեի անսպասելի հայտարարությունը խուճապ է առաջացրել Ադրբեջանում։ FaceTime երկար 47 կետրուն քժում է։ Այն երկրները, որոնք մտածում են, որ իրենք այլ երկրների հաշվին կարող են գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ, ապա նրանց սպասվում է ապտակ։ Իրանի հյուսիս-արևմուտքում իրավիճակի լուծումը կայանում է նրանում, որ կանխարգելվի այդ տարածաշրջանում օտարերկրյա բանակների միջամտությունը։ Այդ մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Սայեդ Խամենեին, հաղորդում է Մեհերը։ Նրա խոսքով Իրանի զինված ուժերն ամենուր պատեն եւ երկրի վահանն դեմ լուրջ սպառնալիքների։ Նա նշել է, որ տարածաշրջանում օտարերկրյա բանակների, այդ թվում ԱՄՆ-ի զինված ուժերի ներկայությունը ապակառուցողական եւ սադրիչ է։ Ընդգծելով, որ տարածաշրջանային բանակները պետք է սատարեն տարածաշրջանի անվտանգությունը, նա ասել է, որ օտարերկրյա բանակներին չի կարելի թույլ տալ միջամտել տարածաշրջանային հարցերին։ Խամենեին հայտարարել է, որ Իրանի հետ հարևան երկրների միջև իրադարձությունները հյուսիս-արևմուտքում պետք է կարգավորվեն առանց օտարերկրյա միջամտությունների։ Խամենեի այս հայտարարությունը առաջացրել է խուճապ ադրբեջանական մեդիատիրույթում։ Պաշտոնական քարոզչական միջոցները նշում են, որ իր այս ելույթով Այաթոլլա Խամենեին սպառնում է Ադրբեջանին։ Լեռնային Ղարաբաղի 7 շրջաններն ու Շուշին բանակցային սեղանին Փաշինյանը փակագծեր բացեց։ Երևան-Ինֆո կետրուն գրում է. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ԱԺ-ում պատասխանելով Հայաստան խմբակցության անդամ Ագնես Ախամոյանի հարցին որոշ բացահայտումներ արեց 2018 թվականից ի վեր ընթացող բանակցային պրոցեսի մասին։ Օրինակ 2018 թվականին ես կարող էի գալ այդ բանակցային բովանդակությունը բացահայտել, ասել ժողովուրդ ջան, ուրեմն բանակցություններն այն կետում են, որ մենք հիմա ստիպված ենք 7 շրջանները վերադարձնել եւ արձանագրել, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Շուշի եւ այլ տարածքներ։ Ինչու դա չեմ արել, նախ բանակցային բովանդակության բացահայտումը միջազգային սկանդալի իրադրության անխուսափելի լարման կբերեր ու տպավորություն կստեղծեր, թե ես ուղղակի առիթ եմ անգալիս, որ րոպե առաջ ասեմ, որ սենց է վիճակը եւ հրաժարվում եմ պայքարել իրադրության որևէ փոփոխության համար, ասաց Փաշինյանը։ Նա նաեւ համոզմունք հայտնեց, որ բանակցային պրոցեսի այս բացահայտման արդյունքը լինելու է շատ ավելի վատ, քան այն, ինչ կա հիմա։ Փաշինյանը նաեւ հիշեցրեց, որ 2017 թվականին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն արդեն պաշտոնապես հայտարարել էր, որ բանակցությունները փակուղի են մտել։ Ինչ վերաբերում է բանակցային գործընթացից Լեռնային Ղարաբաղը դուրս թողնելուն, վարչապետը նշեց, որ դա տեղի է ունեցել 1998 թվականին։ Բացի այդ, նրա խոսքով Հայաստանի Հանրապետությունը 1999 թվականին կողմ է քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտիային, որը պաշտպանում է ինքնավարությունների, ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը գոյություն ունեցող պետության ներսում։ Երբ որ այդ նույն 1990 թվականից հետո Հայաստանը Լեռնային Ղարաբաղ հարցի կարգավորման համատեքստում քննարկել է տարածքների փոխանակման բանաձևը եւ առաջարկել, որ Մեղրիի շրջանը հանձնի Ղարաբաղը ստանալու դիմաց, սրանով ամբողջացել է, որ Հայաստանի Հանրապետությունը 3 քայլանի գործողությամբ ԼՂ-ն ճանաչել է Ադրբեջանի մաս։ Սա է պատճառը, որ ես այդ բանակցային գործընթացն անվանել եմ ֆեյք, ասաց նա։ Վերջում Փաշինյանն հավելեց, որ նախկին իշխանությունների այսօրվա հայտարարությունները բանակցային պրոցեսի մասին ուղղակի բլեֆ են։ Մենք ցանկանում ենք մեր հարևան Հայաստանի հետ բարելավել մեր հարաբերությունները։ Ալիևը քիչ առաջ անսպասելի հայտարարություն է արել։ Time Armenia.com-ը գրում է. Ադրբեջանը պատրաստ է բանակցություններ սկսել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Հնարավոր է համարում Եվրամիության այս գործընթացին ակտիվորեն մասնակցել է, ասել է Ադրբեջանի առաջնորդ Իլհամ Ալիևը։ Այժմ գլխավոր հարցը հետպատերազմյա շրջանն է, անվտանգությունն ու խաղաղությունը տարածաշրջանում։ Մենք ցանկանում ենք շրջել այս էջը, սա մեր քաղաքական Մենք ցանկանում ենք բարելավել հարաբերությունները Հայաստանի մեր հարևանի հետ։ Մենք պատրաստ ենք Հայաստանի հետ բանակցություններ սկսել խաղաղության պայմանագրի ստորագրման, սահմանների սահմանազատման, հաղորդակցության բացման շուրջ։ Այս գործընթացը մասամբ սկսվել է, ասել է Ալիևը, ընդունելով Ադրբեջանում ԵՄ-նոր դեսպան Պյոտր Միխալկոյին փոխանցում է Ինտերֆաքսը։ Ալիևը նշել է, որ ԵՄ-ն նույնպես կարող է ակտիվորեն մասնակցել այս գործընթացին։ Նրա խոսքով այս ուղղությամբ դեռ մեծ աշխատանք պետք է կատարվի։ Հիմա ավելի մոտիկ, ավելի մարդկային բան ասեմ, որ այն որ ասում հասանելի լինի, շատ հեռու չթվա։ Տեսեք, Հայաստանում հիմա ճանապարհ է կառուցվում Սյունիքում։ Քաջարյանից Գորիս, Ղափան, Կապան, այդ տեղանք հիմա ճանապարհ է կառուցվում
որպեսզի այն ճանապարհը, որը կոմունիստների ժամանակից կար, որը մտնում է Հայաստանի սահմանը անցնում էր, մտնում էր այդ հայկական հողերը առաջ պատմական, որը հիմա Ադրբեջանն է, եւ ադրբեջանցիք այնտեղ փակել են, ասենք 4 կիլոմետր, 20 կիլոմետր, որ սահման է, մտնում ես դուրս ես գալի։ Եթե մենք օդը փակենք, այսինքն կոմունիկացիաներ փակենք, փակվում է այդ ճանապարհը։ Փակվում է այդ ճանապարհը, նշանակում է Սյունեցիք, Սյունիքի ժողովուրդը չեն կարող ոչ միտեղ գնա, ոչ միտեղ գա։ Այն մարդիկ, ովքեր գոռում են, ասում են Սյունիքը մեր լեսա այն է, ու նույն միաժամանակ ասում են օդը փակեք, նրանք ուղղակի կամ հազար ներողություն արտահայտությանս համար, կամ ապուշ են, կամ էլ խաբում են ժողովրդին, թալանը փրկելու համար սյունեցիներին փորն են տալիս։ Ու պատկերացնում եք ինչ կկատարվի, եթե ճանապարհը փակվի ընդհանրապես։ Հետո մի հատ սենց բան ասեմ ձեզ։ Տեսեք, այդ ճանապարհից բողոքում են։ Դուք այսքան ժամանակ եղել է, որ լսեք այդ ճանապարհով հայը եկել է անցել է ու թուրքը բռնել է իրաց ծեծել է կամ տարել է գերի է վերցրել ինչ արել։ Ոչ։ Հայերի համար ազատ է այդ ճանապարհը։ Ինչի, որովհետև Ադրբեջանը հասկանում է, եթե կոմունիկացիաների առումով պիտի խախտի, շունչը կտրելու են այդ ինտերնացիոնալ հանրությունը, այսինքն ճանապարհը բաց է։ Իսկ բայց ինչ է անում, հայի համար բաց է, բայց ինքը ասում է ես խաղաղության պայմանագիր չունեմ Պարսկաստանի հետ, այսինքն Պարսկաստանը ինձ պետք է $300 փող տա գալիս աստղից անցնում է։ Պարսիկներին նեղում են, հայերին չեն նեղում։ Հա, կարող է բռնեն այդ Արցախի դրոշակը ջնջեն ավտոբուսի վրից բան, իրանց կեղտու թույնը թափում են այդ թուրքերը, բայց մեծ հաշվով հիմա այդ ճանապարհը ազատ է, մտնում ես նշանը դրած է Welcome to Azerbaijan, բայց մտնում ես հետո գրած է Welcome Armenia, մտնում ես նորից Հայաստան, առանց խնդրի։ Դուք հիմա պատկերացնում եք կոմունիկացիաները, նրանք որ ասում են օդը փակի, ինչ կկատարվի հայերի հետ, ովքեր այդ ճանապարհով կանցնեն։ Դուք ուղղակի տեղ երեխա չունեք, դուք այդտեղ չեք բնակվում այդ մեծ գմփցնողները, խոսացողները։ Այ որ երեխա ունենայիք այդտեղ, այ որ այդտեղ ապրեիք, դուք այդտենց մեծ չէիք խոսա։ Ընդհանրապես հներին մի հատ հարց եմ, ինչի եք մեծ խոսում։ Ինչի վրա եք մեծ խոսում։ Հայաստանը մի հատ գերպետություն է, չգիտեմ, ինչ ատոմային թաքուն զենքեր ունենք, մենք ես տեղյակ չեմ, ինչի վրա եք վեր թռնում։ Ինչի եք ասում, ասենք Ալիև ասեց, ձեր գլուխը կջարդեմ, ասում եք, հելեք դուք էլ իրա գլուխը սպանեք, բանը, դուք այդքան կաք, որ գնաք Ալիևին սպանեք կամ Թուրքիի հետ պատերազմեք, կամ Իսրայելի հետ պատերազմեք։ Ինչի եք հրահարում, ինչի եք ժողովրդին ընդհանրապես բանանում, որ մենք կորցնում ենք, բա հելեք կռիվ արեք, հելեք բան արեք։ Այդքան կանք մենք, էդ էլ չեք հասկանում։ Կամ չեք հասկանում, կամ էլի ժողովրդին խաբում եք։ Ինչի եք այտենց անում։ Ժողովրդին, հայ ժողովրդին նորից պատերազմի եք տանում, ինչի եք դա անում։ Դա ուղղակի սխալ է, որ անկյունից ուզում ես նայի, սխալ հորդորումներ եւ սխալ քայլեր է։ Ես գիտեմ, որ թալանն եք ուզում ձեր փրկեք, բայց այդ սահմանը չէ, այդ կարմիր ամեն ինչին չափ ու ձև կա, չէ։ Այն ձեր լեզվով ասեմ, ժողովրդին ժերտվա եք տալի, որ ձեր կաշին փրկեք։ Դրանից ստոր բան կա։ Սյունեցին ինքը, Սյունիքում որ ապրում է, ամենաշատ ձեները տվել է Նիկոլին Սյունեցին։ Սա տարբեր մազերով նայեք, Սյունիքում ամենաշատ ձենն է հավաքել, որովհետև Սյունեցին հասկանում է, որ Նիկոլի սիրտը ցավում է Սյունեցու համար։ Իսկ այդ թալանչիներին Սյունեցին 30-40 տարի տեսել է։ Մարդկանց ծեծելով, վախացնելով, ասենք անկիրթ մարդիկ, ասենք բռի մարդիկ կառավարել են, բանն արել։ Սյունեցին բանա, չէ, սարի ապրող հայ, հոգով հայ, մտքով հայ, իմաստուն ժողովուրդ է։ Սյունեցուն էլ կխաբեք, կարծում եք։ Սյունեցին, երբ որ Գորիսից գնում, ասենք կապան կամ այդ ճանապարհները բան օգտագործում այդ թուրքերի, դուք հիմա ելնում եք, գոռում եք, սենց օդը փակեք, ասենք, դուք գիտեմ, որ ասում եմ, մեծամասնություն ես հների, հասկանում եմ, որ օդը փակեցին Սյունիքի ժողովրդի գլխին սև են բերելու դրանք, բայց դա իրանց չի հետաքրքրում։ Ինչի պետք է իրանց հետաքրքրի, իրանք են Սյունիքում ապրում, իհարկե ոչ։ Երևանում թրի են եկել, այդ տեսա Արցախից էլ եկել էին ժողովուրդը Հադրութից, ասում այս Հադրութից եմ ինձ Երևանի կենտրոնում տուն տվեք։ Լսախեք գժվե դուք։
Դրանք, որ այդտեղ կանգնած են Ժորժ ջան, դրանք արցախցի չեն, դրանք այդ Ղարաբաղսկի այդ կլանի ժողովրդից են, որովհետև արցախցիները ես տեսել եմ, խոսացել եմ հետները։ Մարդիկ հետ են գնացել իրենց Արցախում փորձում են երկիրը կառուցել։ Չեն եկել Հայաստանի կենտրոնում հայտեր ներկայացնեն, որ մի հատ էլ կենտրոնում տուն չի, ես գյուղ չեմ մտնում, կենտրոնում տուն տվեք Հայաստանում։ Հարգելի արցախցի, մի քիչ ավելի քիչ հարգելի Ղարաբաղսկի կլանից, նրանք ովքեր են այդ կլանից են։ Եկե հասել ես Հայաստան, բարի եղի մի քիչ քեզ նորմալ պայի։ Արցախը ունի կառավարություն։ Հետդ խոսալուց դու ասում ես ես Երևանցի չեմ, արցախցի եմ, ասում եմ հայ ասում ես չէ, ես արցախցի եմ։ Շատերի հետ եմ խոսացել սենց։ Այդ հներից էլի, պապաները բանը հարուստ։ Վերադարձեք Արցախ, վերադարձեք ու կառուցեք, գնացեք այնտեղ ապրեք։ Ինչ կա Երևանում, ես չեմ հասկանում։ Այսինքն Ժորժան, այս կոմունիկացիաների բացելը օթով թռավ, օթով չթռավ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ոչ մի բան չի զգալու այդ օթով, եթե Ադրբեջանի պասաժիրսկի օթանավը կանցնի։ Այսինքն դուք տեսնելու եք մի հատ սամոլյոտ կամ չեք տեսնելու, բայց այնտեղ այնպես չի, որ այդ պասաժիրները կարող է վերևից բոմբ գցեն կամ կոշիկը հանի պատուհանից գցի, հասկանում եք։